Մոր սրտի հետ աշխարհն եմ չափե, էլի մեծ էր նա, մեծ էր ու անգին, արևն աչքերին լույսն է նա թափե, լույսնակ դառնալով որդոց օրոսքին, և հիմա քիչ է, թե աչքեր ստամ, թե սիրտս հանեմ ու տամ մայրիկիս, ախ, մայր երգելուց ինչպես կշտանամ, մայրս պատկերն է մայր հայրենիքի։ Ձեզ հետ կարելի է նկարվել։ Սպասի, նկարվենք, նոր կտամ ամեն ինչ։ Ասեք թողա ստղտա։ Այս էր քեզ նվեր մեր կարձ։ Ապրես։